Երևանցիների ու Երևանում գտնվող հյուրերի սիրելի վայրերից մեկն է։ Սրճարան Փռի տնօրենն ու հրուշակագործ խոհարարը իրանահայ Արբի Ղարախանին է։ Louis Charden-ում հիմնական գոյություն ունի մենու, որպեսզի հաճախորդները կարողանան մոտենան վիտրինային ու կատարեն իրենց որոշումները։ Այսինքն ինքը որտեղ շատ ախորժելի վիտրինա է, ու էդի գգրումը մարդկանց ժողովրդի ախորժակ ու կարող են իրանք ընտրեն մեր շատ մեծ տեսականից։ Հրուշակագործի ֆիրմային ուտեստները սրճարանի հպարտությունն են։ Ֆրանսիական կրուասաններ ծիրանի ջեմով ու սենդվիչներ նորից կրուասաններով։ Արբիի խոհարարական նախասիրությունները պրոֆեսիոնալ են դարձել հեռավոր Հնդկաստանում։ Մենք ունենք սուպեր սալատներ, կրուասանո սենդվիչներ, կլապներ, մինի սենդվիչներ, ընդանց համար որ կարող է դիետայի մեջ ընկամ երեխեք։ Հայաստան տեղափոխվելուց իր հետ բերեց ոչ միայն լավագույն թխվածքների բաղադրատոմսերը, այլ նաև մենեջմենթի ու ադմինիստրատիվ գործի համալսարանական հմտությունները։ Մենք ամեն ինչը պատրաստելու ընթացքում է ցուցադրում։ Սրճարանում ու սրճարանային բիզնեսում ոչինչ պատահական չպետք է լինի։ Երբ նոր էր հաստատվել Հայաստանում, խորհրդատվություն էր տալիս նորաբաց ու արդեն գործող Երևանյան սրճարաններին։ Հիմա արդեն ղեկավարում է Louis Charden սրճարանը։ Աշխատել եմ այդ իմ գիտությունս, օգտվեմ այս երկրի հասարակական սննդի զարգացման համար, ասենք, իմ բաժնով, հացը, կրուասանները, խմորեղենները, մենք աշխատում ենք զարգացնել, այն ինչ որ զգում ենք դեռ պակասա ու տեղ ունի զարգանալու համար։ Հիմա մենք ոչինչ տեղ, ասենք, ֆիքս մեհատկից չկա, որ սյո, հասնենք ստեղ ու վերջ։ Միշտ մարդ կարող է զարգանալ, ու մենք էլ ամեն օր աշխատում ենք լավացնել մեր որակը։ Սրճարանի մշտական հաճախորդները արդեն գիտեն, այստեղ լավագույն տեղը պատշգամբն է, իսկ ուտեստներից ոչ մեկը նախորդ օրվա լինել չի կարող։ Ես հիմա սոսը նա արդեն գլեյզ արել են, եթե տեսնեք այդ սրտերը արդեն գլազուր առած է, այսի արդեն տնում են սառնարանում, արդեն իրանք սենց պահում ենք, որ ինքը թարմնա ու տնում ենք սառնարանի մեջ։ Խոհարար տնորենը առաջինը ինքն է փորձում, հետո միայն հյուրասիրում հաճախորդներին։ Սրճարանի աշխատակիցներից ոչ մեկն այստեղ պատահական չի հայտնվել։ Բոլորին ընտրել են միջազգային ստանդարտներին համապատասխան ու հայկական գործարար միջավայրին դեռ անսովոր մեթոդով։ Մենք մոտավորապես 4 ամիս անցացրել ենք տրեյնինգ, ընտրել աշխատողներին, որոշել մենուն ու տալ այդ հատուկ տրեյնինգները, որտեղ չունենք Հայաստանում այս լեվելի աշխատող, ուրեմն մենք ամենին նախապատրաստել ենք։ 13 տարի Հնդկաստանում ապրելուց հետո Արբին ու կինը որոշեցին վերջնական հաստատվել հայրենիքում։ Այստեղ ապրում եմ, ոչ մի ձև չեմ զգում հյուրեմ, ոչ մի ձև, էդի զգել եմ 13 տարի Հնդկաստանում, բայց ոչ մի ձև չեմ ընզգե էդի Հայաստան։ Փոքր քաղաք է, Հնդկաստանի դիմաց համեմատ, շատ ավելի խախանդ է, հանգիստ է, ժողովուրդը հայերեն են խոսում, ամենահետաքրքիր տեղը կարամասանա, որտեղ վերջապես հնդիկներ, հնդկերեն, անգլերեն։ Հնդկական հարկային ու գործարար օրենքներից հետո հայկական բիզնես կանոնները խոհարար գործարարին չզարմացրին։ Բիզնես դժվարությունների հաղթահարման սեփական փորձը ու գիտելիքներն է կիրառում։ Ամեն երկիր ունի իր հեշտ պարագաները գործելու, ունի դժվար պարագաները։ Ուղղակի ամենը վերադառնում է այդ անձին, ով որ ուզում է սկսի այդ բիզնեսը, ու ինչ մոտեցումով է մոտենում այդ կանոններին, այդ ասած պայմաններին, ինչքան է համոզվում այդ պայմաններով աշխատի, ու ինչքան որ դու կանոններին հարգում ես ու գնում ես առաջ, այնքան գործը հեշտ է։ Ինչպես Հայաստանի մյուս քաղաքացիները, Արբի Ղարախանին ու իր ընկերներն են պատրաստվում ապրիլի 24-ին։ Հայոց ցեղասպանության 100-ամյակին ընդառաջ Արբին իր փոքրիկ լուման է ուզում ունենալ հիշատակի միջոցառումների անցկացման հարցում։ Մենք խնդրել ենք մեր ընտանիքներից, ու ծանոթներից, որ ելեն, ստեմեզի հետևեն, ստեղ, այսինքն, իհարկե հետ այս 100-ամյակը ստեղում անցացնենք, որտեղ միշտ Պարսկաստանալ է կամ Հնդկաստանալ է, դե մենք Իրանում կատարում ենք ապրիլ 24-ը ընդհանրապես։ Ոչ մի հայ չի աշխատում, այդ օրը մեզ համար շատ հատուկ օր է։ Վերադառնալ այլևս ոչ մի երկիր չեն ուզում, որոշել են, որ Հայաստանն իրենց վերջին հանգրվանն է։ Չեմ կարծում, չէ, չէ։ Չէ։
Ստեղ շատ ավել հանգիստ եմ ու շատ կսիրեմ հենց ստեղ մնամ ու շարունակեմ ապրել, ասած ծերանալ այս երկիրը։ Հայրենիքում ապրելու ու Հայաստանը ավելի լավ երկիր դարձնելու համար Արբի Ղարախանին օգտագործում է իր միջազգային կրթական մասնագիտական փորձը։ Հայրենակիցներին սովորեցնում է հանրային վայրերում, սննդի մատուցման նրբությունները, բացում նոր աշխատատեղեր։